մանրամասներ այսպես կոչված հեքսոգեն գործի վերաբերյալ հայտնաբերվել է մեղադրյալ Դենիս Ժուրավլովի կողմից Թբիլիսիի Արվարձանային Գլդանիում վարձակալված ևս մեկ դավադրության բնակարան, որտեղ անցկացվել է հետախուզություն։ Արդյունքում հայտնաբերվել է տարբեր չափսերի համակարգչային միկրոսխեմաներ, փաստաթղթեր եւ որոշակի գումար։ Առևանգված իրերի կոնկրետ նպատակը ուսումնասիրումն է, հայտնում է ՊԱԾ-ը։ Տեղեկատվության համար Վրաստանի պետական անվտանգության ծառայությունը եւ ներքին գործերի նախարարությունը ձերբակալել են Ուկրաինայի երկու քաղաքացու։ Սեպտեմբերի 11-ին պետական անվտանգության ծառայությունում կայացած ճեպազրույցի ժամանակ նշվել է, որ ընթացիկ տարվա սեպտեմբերի 10-ին ուկրաինական համարանիշներով Mercedes-Benz բեռնատարը Ուկրաինայից Ռումինիայի եւ Բուլղարիայի անցմամբ Վրաստան է մտել Սարփի մաքսային անցակետով։ Բացի այդ, պետական անվտանգության ծառայության հաղորդագրության համաձայն օպերատիվ նյութերի այդ փուլում Ուկրաինայից ներմուծված պայթուցիկ նյութի վերջնական նպատակակետը նույնականացվել է որպես Թբիլիսիի Հավլաբարի շրջանում գտնվող բնակելի շենքերից մեկը։ Վրաստանի դատախազությունը մեղադրանք է առաջադրել հոկտեմբերի 4-ի իրադարձությունների կապակցությամբ ձերբակալված ևս 13 անձի։ Նրանցից երկուսին մեղադրանք է առաջադրվել խմբակային բռնությանը մասնակցելու համար, որը նախատեսում է մինչև 6 տարի ազատազրկում։ 10 անձի մեղադրանք է առաջադրվել խմբային բռնությանը մասնակցելու եւ խմբային կերպով ռազմավարական եւ հատուկ նշանակության օբյեկտ զավթելու փորձի համար, որը նույնպես նախատեսում է մինչև 6 տարի ազատազրկում։ Մեկ ձերբակալվածի մեղադրանք է առաջադրվել խմբային բռնություն կազմակերպելու համար, որը նախատեսում է մինչև 9 տարի ազատազրկում։ Ինչպես հաղորդվել է այսօր դատախազությունում կայացած ճեպազրույցի ժամանակ շրջաններում հոկտեմբերի 4-ի իրադարձությունների վերաբերյալ ընթացող քննության շրջանակներում պարզվել է, որ մեղադրյալները կազմակերպիչների կոչերին համապատասխան վնասել են Վրաստանի նախագահի վարչական շենքի պաշտպանիչ ցանկապատը եւ ներխուժել բակ ռազմավարական օբյեկտը գրավելու նպատակով։ Մեղադրյալները ագրեսիա են դրսևորել անվտանգության ուժերի նկատմամբ, նետել երկաթե կոնստրուկցիաներ եւ այլ առարկաներ, ինչպես նաեւ ֆիզիկապես եւ բանավոր վիրավորանքներ են հասցրել նրանց։ Միաժամանակ նախագահական նստավայրի մոտակայքում ձերբակալվածներից մեկը ֆիզիկական վիրավորանք է հասցրել ոստիկանին, իսկ մյուսը այսպես կոչված մոլոտովի կոկտեյլ նետել իրավապահ մարմինների աշխատակիցների վրա։ Հոկտեմբերի 4-ին Թբիլիսիում տեղի ունեցած դեպքերի կապակցությամբ ձերբակալված անձանց թիվը ավելանում է։ Ներքին գործերի նախարարությունը վերջին մի քանի ժամվա ընթացքում ձերբակալել է 13 անձի։ Իրավապաշտպանները փուլ առ փուլ այցելում են ձերբակալվածներին։ Այս պահին ձերբակալվել է ընդհանուր առմամբ 36 անձ, որոնցից 18 արդեն դատապարտվել են ազատազրկման որպես խափանման միջոց, իսկ մնացած ձերբակալվածները ներկայումս գտնվում են տարբեր կալանավայրերում։ Նրանց հայտարարությունների համաձայն ձերբակալվածների մեծ մասը չի ընդունում մեղքը, իսկ մի մասը օգտվում է լռելու իրավունքից։ Վրացական քաղաքական կուսակցությունները շարունակում են ակտիվորեն քննարկել հոկտեմբերի 4-ին տեղի ունեցած դեպքերը։ Այս քաղաքական գործիչները, որոնք ի սկզբանե կասկածանքով էին վերաբերվում հոկտեմբերի 4-ի այսպես կոչված հեղափոխության հարցին, արդյունքների համար պատասխանատու են համարում կազմակերպիչներին։ Ազգային շարժումը հարցեր ունի այս մասին, թե ինչու են դեպքերը զարգացել այսպես։ Ինչ վերաբերում է իշխող թիմին, վրացական երազանքը նշում է, որ յուրաքանչյուր օրինախախտ կստանա համապատասխան արձագանք օրենքով։ Հոկտեմբերի 4-ի գործընթացներից եւ ձախողված խաղաղ տապալումից հետո այժմ հետաքրքիր է թե ինչ ծրագրեր ունեն ընդդիմադիր կուսակցությունները եւ ինչպես են նրանք շարունակում պայքարը։ Նրանցից ոմանք խոսում են միասնության եւ միասնական պայքարի անհրաժեշտության մասին, չնայած դրանցից մի քանիսը բացառում են համագործակցությունը ազգային շարժման կամ Լելո Գախարյան հանուն Վրաստանի կուսակցության հետ։ Մյուս կողմից Գախարյայի կուսակցությունը խոսում է պայքարի երկարաժամկետ ռազմավարության մասին, որտեղ մի կողմից նրանք պլանավորում են օգտագործել մունիցիպալ խորհուրդների ընտրությունների արդյունքում ստացված մանդատները, իսկ մյուս կողմից որոշում ունեն օրենսդիր մարմնում իրենց մանդատի հարցի վերաբերյալ։
Վրացական երազանքը մինչև ամսվա վերջ սահմանադրական դատարան կներկայացնի ազգային շարժումը արգելելու հայց։ Ինչպես հայտնի է, խորհրդարանի իրավաբանական թիմը աշխատում է հայցի վրա։ Հայցի հիմնական հիմքը ժամանակավոր քննչական հանձնաժողովի կողմից պատրաստված գրեթե 500 էջանոց եզրակացությունն է։ ԱՄՆ-ի սենատոր Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ջիմ Ռիշը եւ ավագ անդամ Ջին Շահինը անդրադարձել են Վրաստանում տիրող քաղաքական իրավիճակին եւ հոկտեմբերի 4-ի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո տեղի ունեցած զարգացումներին։ Մենք ավելի ու ավելի ենք մտահոգվում Վրաստանում քաղաքական իրավիճակի վատթարացմամբ ու տեղական ընտրություններից հետո վրացական կառավարության կողմից ձեռնարկված անհանգստացնող գործողություններով։ Վարչապետ Կոբախիձեի ընդդիմադիր կուսակցություններն արգելելու եւ նրանց առաջնորդներին ձերբակալելու որոշումը վրդովվեցուցիչ է, հակաժողովրդավարական եւ եւս մեկ ապացույց այն բանի, որ վրացական երազանք կուսակցությունը բացարձակապես հետաքրքրված չէ նորմալ քաղաքական երկխոսության ուղղությամբ շարժվելով։ Քաղաքացիական հասարակության առաջնորդների, մասնավորապես նրանց, ովքեր համագործակցել են ԱՄՆ-ի կառավարության հետ եւ մասնակցել մեր համաժողովի հարթմանը, քաղաքական դրդապատճառներով հետաքրքրություններն ու սպառնալիքները ներկայացնում են այլախոհությունը ճշտելու փորձ այն երկրում, որն ունի ճշմարտությունը իշխանությանը ասելու հպարտ պատմություն։ Անընդունելի է նաև, որ Վրաստանի կառավարությունը թիրախավորել է նախկին ամերիկացի պաշտոնյաներին անհիմն մեղադրանքներով, որ նրանք խաթարում են վրացական կառավարությանը։ Պետք է հստակ ասել, ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգներն է խաթարում Վրաստանի ժողովրդավարությունն ու իր ապագան ձևավորելու կարողությունը, այլ հենց ինքը վրացական երազանքը։ Մենք ողջունում ենք պետքարտուղարության որոշումը կանչելու Վրաստանի դեսպանին այն անհանգստացնող զարգացումները քննարկելու համար ու կոչ ենք անում Թրամփի վարչակազմին քննարկել Վրաստանի կառավարության վերջին գործողությունները նախքան երկու երկրների միջև հարաբերությունները վերանայելու որոշումը կայացնելը։ Մենք մեր անսասան երկկուսակցական աջակցությունն ենք հայտնում Վրաստանի ժողովրդին, որը պարզապես ձգտում է իրականացնել ինքնավորոշման իր իրավունքը, ասվում է Ջին Շահինի եւ Ջիմ Ռիշի համատեղ հայտարարության մեջ։ Թբիլիսիի քաղաքապետարանի շրջակա միջավայրի պաշտպանության վարչության կողմից վերանորոգվել է Վակե թաղամասում գտնվող Ղազբեկի պողոտայի 32-34 մոտակայքում գտնվող հրապարակը։ Հրապարակում տեղադրվել է հետիոտնային արահետներ, խմելու ջրի պուլպուլակներ եւ արտաքին լուսավորության համակարգեր։ Վերանորոգված հանգստի տարածքում տեղադրվել է այգու, գահույք, իրականացվել է կանաչապատման աշխատանքներ։ Ինչպիսի վիրուսներ է տարածվում Վրաստանում, երկրում ներկայումս շրջանառվում է ռինովիրուսը։ Իաշվիլի անվան մանկական կենտրոնական հիվանդանոցի բժշկական տնօրենի խոսքով ռինովիրուսից բացի գրանցվում են մրսածությամբ առաջացող վիրուսներ, ինչպիսիք են պարագրիպի վիրուսը, մետաբնևմավիրուսը եւ կորոնավիրուսը, ինչ վերաբերում է գրիպին։ Իվան Էչխեիձեի խոսքով մինչև օրս գրիպի դեպքեր չեն գրանցվել։ Նրա խոսքով գրիպից պաշտպանվելու լավագույն միջոցը պատվաստումն է։